Արցախի հանրապետության տարածքի բռնից զավթումը Ադրբեջանի կողմից բոլորովին էլ չի նշանակում, որ դադարել է Արցախի հանրապետության գոյությունը։ Մեր պետականությունը, մեր իրավունքների համար պայքարը, մեր հիշողությունները շարունակում են մեզ համոզել, որ վերադարձից բացի այլ ելք չի կարող գոյություն ունենալ։ 2020 և 2023 թվականների ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիաները, որոնց ընթացքում կիրառվեցին արգելված զինատեսակներ, վարձկաններ և իրականացվեցին ռազմական ու մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, նպատակ ունենային ոչնչացնել Արցախի ժողովրդին։ Այդ հանցագործությունների հետևանքով մեր ժողովուրդը ստիպված եղավ ապաստան գտնել Մայր Հայաստանը, սակայն անկախ պետականություն ունեցող Արցախի հանրապետությունը, որն ավելի քան 3 տասնամյակ եղել է մեր ժողովրդի ազատ կամքի արտահայտությունը, այսօր շարունակում է իր գոյությունը, թեև ժամանակավորապես օկուպացված է մեր երկիրը, նախկին ղեկավարությունը գերեվարված։ Մեր ժողովուրդը ծանր փորձությունների միջոցով անցավ։ Ոմանք չդիմանալով հեռացան Մայր Հայաստանից, քանի որ Հայաստանի իշխանությունը ստեղծեցին կենսապահովման նվազագույն պայմաններ, դեռ ավելին ենթարկեցին նրանց հալածանքների։ Այդ անարդար մոտեցման զուգահեռ տեսանք նաև հայաստանցի և սփյուռքահայ մեր քույրերի ու եղբայրների բարոյական ու նյութական աջակցությունը, որի համար շնորհակալ ենք։ Հայաստանի իշխանությունները փորձում են մոռացության ենթարկել Արցախը։ Այնուհանդերձ մենք չենք մոռանալու Արցախը։ Արտաքին քաղաքական օրակարգից հանում են իրենց հայրենակիցների իրավունքների պաշտպանությունը։ Մենք պարտավոր ենք ընդդիմանալ այդ մոտեցմանը։ Մեր մտորումների և գործողությունների առանցքը լինելու է մեր իրավունքների վերականգնումը և մեր ժողովրդի անվտանգ վերադարձ Արցախ, այլևս երբեք թույլ չտալու համար աղետի կրկնությունը։ Արցախի հանրապետության նախագահի 2024 թվականի դեկտեմբերի 16-ի հրամանագրով հաստատվեց Արցախի հանրապետության պետական ինստիտուտների պահպանման և գործունեության շարունակականության ապահովման ռազմավարությունը։ Այն մշակվել է մասնագետների հետ համատեղ, քննարկվել ազգային ժողովում և նպատակ ունի ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնել Արցախի վերադարձն ու պետականության շարունակականությունը։ Այս ռազմավարությունը ծրագրային համընդգրկուն փաստաթուղթ է, որը ներառում է բարդ աշխատանքների բոլոր ուղղություններով, հատկապես արտաքին հարաբերություններում։ Մենք Արցախի պետական ինստիտուտների քաղաքական ու հասարակական կառույցների ներկայացուցիչներս պետք է լինենք առաջամարտիկները, ունենալով Հայաստանի և Սփյուռքի կարևոր աջակցությունը։ Այս լսումներով մենք մեկնարկում ենք մեր պայքարի նոր փուլը։ Այս փուլը բնորոշ է, որոշ դույլներ մեր ուշադրության կենտրոնում են։ Առաջին, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչվել է բոլոր հեղինակավոր միջազգային կազմակերպությունների կողմից՝ ՄԱԿ, ԵԱՀԿ, Եվրամիություն, Եվրոպայի խորհուրդ։ Նրանք արձանագրել են, որ հակամարտությունը պետք է կարգավորվի ազգերի ինքնորոշման, տարածքային ամբողջականության և ուժի չկիրառման հիմնարար սկզբունքների հիման վրա։ Երկրորդ, ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությունը դադարեցվել է առանց Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանությունների հետ որևէ խորհրդակցության կամ համաձայնության։ Սա այն դեպքում, երբ հենց այս կառույցներն են սահմանել Լեռնային Ղարաբաղի ընտրած ղեկավարության, հակամարտության կարգավորման գործընթացին լիարժեք մասնակցելու իրավունքը և տարիներ շարունակ տարածաշրջան այցելությունների ժամանակ անպայման հանդիպումներ են ունենում Ստեփանակերտում Արցախի նախագահների և այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Մինսկի խմբի լուծարումը իրականացվել է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների դիմումի հիման վրա։ Այդ դիմումը կողքորեն ոտնահարում է միջազգային իրավունքը, արդարացնում է Արցախի հայ բնակչության դեմ իրականացված ցեղասպանությունը ու էթնիկ զտումը,
եւ անտեսում է 150,000 մարդու սեփական հայրենիք վերադառնալու եւ ինքնորոշելու անօտարելի իրավունքը։ Այս որոշումը համապատասխանում է Ադրբեջանի իշխանությունների երկար տարիներ ձգտումներին, որոնց պարզապես կանաչ լույս վառեցին Հայաստանի իշխանությունները, զրկելով հայկական կողմից հակամարտության կարգավորման միջազգայինորեն մանդատավորված միակ կառույցից։ Երրորդ, հակամարտությունը կարգավորված չէ։ Ներկայիս իրավիճակը ստեղծվել է ռազմական ագրեսիայի հետևանքով, խախտելով ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ միջազգային իրավունքի նորմերը։ Ըստ միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների մեկի ինքնորոշման իրավունքը իրացած ժողովրդի նկատմամբ ռազմական ագրեսիա, էթնիկ զտումներ ու ցեղասպանություն կիրառող պետությունը հանցագործ է եւ միջազգային ալյաններում պետք է ստանա համապատասխան գնահատականներ։ 5. Մեր գլխավոր նպատակն է իրացնել Արցախի ժողովրդի իրավունքները, վերադառնալ սեփական հայրենիք, այնտեղ անվտանգ ապրել եւ ինքնորոշման հիման վրա որոշել քաղաքական կարգավիճակը։ 6. Արցախի ժողովրդի անունից հանդես գալու լիազորություն ունեն միայն Արցախի իշխանությունները։ Անհրաժեշտ ենք համարում համապետական ընտրությունների կազմակերպում, որին պետք է մասնակցել Արցախի ժողովուրդը, սակայն ելնելով ներկայիս իրավիճակից այն կազմակերպելը հնարավոր չէ։ Ընտրություններ կազմակերպվեն առաջին իսկ հնարավորության դեպքում։ 7. Մենք միշտ ցանկացել ենք խաղաղություն, չնայած բազմիցս ենթարկվել ենք ռազմական ագրեսիայի։ Այսօր էլ պատրաստ ենք խաղաղ բանակցությունները լուծել խնդիրները միջազգային իրավունքի նորմերի հիման վրա։ Սիրելի հայրենակիցներ, այս լսումներով մենք միասին բացում ենք պայքարի նոր էջ։ Վստահ եմ, ինչպես 1988-ին, այնպես էլ այսօր հայ ժողովրդի միասնական պայքարի շնորհիվ կհաղթահարենք բոլոր դժվարությունները։ Հարգելի հայրենակիցներ, այսօրը խորհրդանշական է, մարդու իրավունքների միջազգային օրը մեզ հիշեցնում է, որ Արցախի ժողովրդի իրավունքները համամարտկային արժեք են, իսկ Արցախի անկախության հանրաքվեն վկայում է մեր ժողովրդի ազատ կամքի անսակարկելի դրսևորումը։ Շնորհավոր Արցախի Հանրապետության Սահմանադրության օրը, փառք ու պատիվ հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի ընթացքում զոհված նահատակներին, Արցախը ապրում է, Արցախը վերադառնալու է։